Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, այսօր մեր Անդրանիկ թողարկումն է։ Խոսելու ենք սեռական շահագործումից ու սեռական բնույթի բռնություններից երեխաների պաշտպանության Եվրոպայի խորհրդի կոնվենցիայի մասին։ Կոնվենցիան ստորագրած 48 պետություններից 47-ն արդեն վավերացրել են այն, այդ թվում նաև Հայաստանը։ Արևամանուկ հոգեբանական սոցիալական աջակցության հիմնադրամի կիզակետում է այս խնդիրները եւ այսօր զրուցելու ենք տնորեն Սիրակ Եղիազարյանի հետ։ Ողջում եմ ձեզ, Սիրակ, մեր տաղավարում այսօր Անդրանիկ թողարկումն, ինչպես նշեցի։ Մայիսի 13-ին ձեր կայքում հանդիպեցի նման մի գրառման։ Մասնավորապես ասվում էր, որ վերջերս Հայաստանի Հանրապետությունը լի վիճրականությամբ վավերացրեց սեռական շահագործումից և սեռական չարաշահումից երեխաներին պաշտպանելու մասին կոնվենցիան։ Սպասում էիք այդ որոշմանը։ Ողջույնելի, շատ ուրախ եմ գտնվելու ձեր տաղավարում։ Այո, դուք իրավացիք, մեր Facebook-յան էջում մայիսի 13-ին տեղադրեցինք այս գրառմամբ, ձեր կողմից նշված գրառմամբ հայտարարություն, որովհետև սա իսկապես շատ կարևոր առաջընթաց է ըստ մեզ, լուրջ առաջընթաց է երեխաների իրավունքների պաշտպանության շահագործումի չարաշահումի ձեր սպայելու տեսանկյունից։ Երկար էինք սպասում այս խմորումներին, որոնք տեղի էին ունենում կուլիսներից դուրս և ազգային ժողովում նաև, ու ասեմ, որ մենք մինչև վավերացումը արդեն շատ երկար տարիներ կատարում ենք այն բոլոր աշխատանքները, որոնք թվարկվում են կոնվենցիայի շատ դրույթներով, և այնպես, որ մենք կանք այդ գործընթացի մեջ արդեն, որը նաև պատվիրակված է հասարակական կազմակերպություններին ըստ կոնվենցիայի։ Ինչ է կարծում, ինչու է նորը մեր մոտ այդպես վատը ընդունվում մեր հասարակության կողմից։ Կարող ենք ասել, որ մեր հասարակությունը պահպանողական վարք ունի։ Դա պահպանողականությունը հատուկ է հայ հասարակությանը։ Սա բնավ քննադատություն չէ, սա բնորոշում է, սա մեր ազգայինը, մենք պետք է ընդունենք ու մենք պետք է հաշտ ընդանանք այդ իրողության հետ։ Այն սկզբունքները, որոնք որտեգրել է Եվրոպական հասարակությունը Հայաստանի կողմից Եվրոպական հանրությանը անդամակցելը, դրանք զուգահեռներ չեն եղել, դրանք տարբեր ժամանակագրությունների են վերագրվում։ Եվ նաև հայ ինքնությունը, մենք տարբեր ենք խիստ, ու նաև որտեգրել ենք եվրոպական սկզբունքներ, մենք պետք է առաջնորդվենք Եվրոպայի խորհրդին անդամակցելով, մենք պետք է նաև որոշակի փաստաթղթեր վավերացնենք։ Իհարկե սա պարտադրանք չէր Լանզարոտեի կոնվենցիան, մեզ պարտադրանք չէր, բայց դեպի առավել առաջադեմ հասարակություն, առաջադեմ մարդկության գաղապարը թևանցելու այդ պրոցեսը նաև այս կոնվենցիայի վավերացմամբ էր պայմանավորված։ Ինչն է առաջադիմությունը ըստ ձեզ։ Ուղղակի ուզում եմ փակագծերը մի փոքր բացենք, որովհետև առաջադիմություն ասելով մենք դեռևս չենք հասկանում, թե որն է մեր ազգային առաջադիմությունը։ Չէ՞ որ մենք ունեցել ենք բավականին կուռ ընտանիքներ, չէ՞, ձևավորված ընտանիքի մոդելը մեր մոտ հայ հասարակության մեջ մինչև այսօր էլ կա, ու եվրոպացիներից շատերը նախանձով են վերաբերվում դրան։ Այո, հայ հասարակությունը շատ հետաքրքիր է իր կառուցվածքով, իր հենց ավանդական լինելով, իր նիստուկացով։ Այո, նախանձելի է, այո, շատ տեսանելի է ամբողջ աշխարհում, և իր ներդրումն է ունեցել աշխարհի քաղաքակրթության ոլորտում, հենց հայ ընտանիքը։ Տեսեք, մենք ընտանեկան բռնության կանխարգելման, ընտանիքում համերաշխության վերականգնման մասին օրենքը, որ պետք է վավերացվեր, ստորագրվեր, էլի կային լուրջ խմորումներ այդ առնչությամբ, որ ասում էին՝ դուք եկել եք, դուք ընտանիք եք քայքայելու։ Բնավ դա այդպես չէր, այդ օրենքը ծառայեց և ծառայում է, հայ ընտանիքում
անորակ հարաբերությունները հստակեցնելու տեսանկյունից։ Մեկը-մեկի հետ խոսելու, հասկանալու։ Մեկը-մեկի հետ խոսելու, որովհետև այդ օրենքը, որովհետև այդ օրենքը միայն նախատեսված չէ, որ ամուսնալուծ ենք, բռնարար ու զոհ ճանաչենք, որովհետև այդ օրենքը առաջի հերթին նախատեսված է համերաշխություն վերականգնելուն։ Համենայն դեպս դա կախված է, թե շահագրգիռ կառույցները ինչպես են վերաբերում։ Օրինակ, մենք 2020 թվական այս տարվա հունվարի 1-ից իրականացնում ենք պետության ծրագիրը և հանդիսանում ենք որպես սոցիալական աջակցության կենտրոն, ընտանիքում բռնության ենթարկված անձան։ Եվ ասեմ, որ մենք մեր փորձառության մեջ ունեցել ենք և արձանագրում ենք և տխուր դեպքեր, և որ ստիպված ենք աջակցելու բռնության զոհին, որովհետև նա այլևս եզրեր չի գտնում իր ընտանիքում տղամարդու հետ հարաբերության, կինը տղամարդու հետ և հակառակ։ Արձանագրում ենք դեպքեր, և որ ընդհանրապես մենք կնոջը բռնության զոհին, պետք է երեխաների հետ ապաստարան տեղափոխենք, որովհետև ինքը ոչ միայն չի կարող համատեղ կյանք վարել, այլ նաև նրա կյանքը, երեխաների կյանքը, առողջությունը վտանգված են այդ որոշակի տարածքում։ Ու նաև ունենք դրական դեպքեր, երբ որ կարողանում ենք համերաշխություն ապահովել, երբ որ տեսնում ենք, որ անձը թեկուզ բռնություն է գործադրել, բայց նա իր տեսակով այն բռնարարի դասական մոդելին չի համապատասխանում, ուղղակի հանգամանքներից ելնելով որոշակի բռնության տարեր պարունակող գործողություններ է կատարել, կամ էպիզոդիկ է եղել, կամ դա 1-2 անգամ է եղել, ու հանկարծ իրենք մենք կարողանում ենք հոգեբանասոցիալական ու իրավաբանական աջակցություն ցուցաբերել, և նրանք մեկ էլ միավորվում են, նրանց ընտանիքը միավորվել է, ու մենք ուրախությամբ ենք փաստում այդ մասին։ Շահարկվում է այս կերպ, երեխաները պետք է տարական և միջնակարգ օղակներում սեռական կրթություն ստանա։ Կարող ենք ասել, որ կարող ենք հիմա փաստել կոնե, որ դա այդպես չէ, այն չէ, ինչ-որ հանրության մեծ զանգվածին հրամցվում է որոշակի օղակների կողմից։ Բայց նշված է, որ ինչպես։ Այո, այո, ուղակի բնորոշումն է այլ կերպ։ Բնորոշումը վերաբերում է երեխային սեռական շահագործումից, չարաշահումից, այդ վտանգից ձեր սպայելուն ուղված կրտությանը, այսինքն ինչպես ճանաչել վատ վերաբերմունքը, որը վրա է հասնելու, երեխան ինչպես է ճանաչելու։ Բայց երեխայի մոտ այդ պարագայում կոմպլեքսն է, որոշակի մարդկանցից վաղ չենք դրամադրում։ Երեխան պետք է… Որովհետև նրանք միանշանակ են ընդունում, ինչ-որ ասում ես, իրենք միանշանակ են ընդունում, ինչքան որ… Համաձայնում, համաձայնում, ձեր հետ համաձայնում, բայց կարող ենք ասել, որ ինչու է Արևմտահայ այս տարիների ընթացքում նախաձեռնել դրական ծնողաբարման դպրոց, ծնողների դպրոց, այն արդյունավետ ծրագիրը, մոդելը, որը յուրաքանչյուր տարի մեծ թվով ծնողներ անցնում են այդ դասընթացները, սկսած գիշերան երեխայի ծնվելը, պարուրելը, երեխային գիշերանոտ նստացնելը ու երեխայի հետ սեռական կյանքի մասին խոսելը, որ ու մինչև արդեն չափահասության շեմը հատելը, որովհետև մեզ թվում է, որ մենք երեխաների հետ սեռական կյանքից խոսելուց, սեռական երեխան իր անհանգստությունների մասին, իր հույզերի մասին խոսելուց, մենք այդ կերպ երեխային այլասերում ենք,
Բնավ, դա այդպես չէ։ Ոչ թե այլ ասերում ենք, այդպես կարծում եմ այդքան էլ չի ասվում, ուղղակի ասում եմ, որ պետք չի երեխայի մոտ շատ խոսել։ Գրգիռներ առաջացնել, որպեսզի երեխան չտրամադրվի ու ներշնչանքը։ Երեխան իր գրգիռներն ունենում է, իր հետաքրքրությունների շրջանակն ունենում է առանց ծնողի ճանկերի, առանց ուսումնական հաստատության ճանկերի կամ առողջապահական։ Երեխաները ուղղակի շատ սխալ ինֆորմացիաներ են ձեռք բերում իրենց հասակակիցների շրջանում ու այլափոխված ինֆորմացիաներ են ու անձնական բացասական թեկուս փորձառությունը, որը հասակակիցն ունեցել է կամ երկու տարի մեծ անձը ունեցել է երեխա, անչափահասել ունեցել է ու իր փորձով կիսվում է, դրանք ավելի տրավմատիկ են երեխայի համար, դրանք տանում են ոչ պատրաստված սեռական կյանքի ու որը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել, քան օրինակ եթե օրինակ ծնողի հետ աշխատում է կառույցը, հասարակական կազմակերպությունները, որոնք ըստ կոնվենցիայի լիազորված են իրականացնելու այս կշտական կանխարգելիչ միջոցառումները, ինչպես նաև պետությունը, կարող են ծնողին աջակցել, կրթական օղակը աջակցել ծնողին, ծնողներին, ու երեխայի հարցի դեպքում ծնողը կարող է ըստ տարիքային զարգացման գոնե առանց նախատկության գոնե պատասխանել ու երեխայի հետաքրքրությունը փարատել։ Այս ընթացքում, երբ որ սկսեցին հակամարտությունը Լանզարոտեի կոնվենցիայի հետ կապված, նաև մեջբերում էին Ստամբուլյան կոնվենցիան, ասում էին, որ երկուսն էլ համարժեք են, կարծես թե իրար կողքով են քայլում, ի՞նչ մեկնաբանություն է այս առումով։ Ենթադրում եմ, որ այդ զուգահեռները տարվել են սերի հետ կապված, մեկ բան է սերը, հենց կենսաբանական ծննդի փաստով սերը, և մյուս բան է սոցիալական դերը, որը գենդեր կոչվածն է, որ այնպես ինչպես տեսնում է անձը իրեն, նշեցի, որ նորը միշտ դժվար է ընդունվում։ Սա նման է, որ այս երկու կոնվենցիաները դավադրություն են հայ ընտանիքի նկատմամբ։ Ստամբուլյան կոնվենցիան շատ ավելի խնդրահարույց դրույթներ է պարունակում ու գուցե նաև դրանով է պայմանավորված, որ պետությունը վարանում է այն վավերացնել, ի տարբերություն Լանզարոտեի կոնվենցիայի, որը շատ ավելի սահուն պրոցես անցավ, քան Ստամբուլյանն է անցնում։ Ստամբուլյան կոնվենցիան հակասական ընկալումների տեղի է տալիս, եթե ասենք Լանզարոտեի կոնվենցիան ամենախնդրահարույց դրույթը հենց 6-րդ հոդվածն է ու 10-10-ների հետ է կապված, որը կարող ենք ասել, որ մասնագետները ընդհանրապես չեն հաստատում, նաև մենք չենք հաստատում, որ այն ուղված է բացառապես երեխային, օրինակ 3 տարեկանից սկսած սեռական կյանքի մասին երեխայի հետ կիսվել, այնուամենայնիվ այնպես ինչպես Եվրոպայում է տեղի ունենում, եվրոպական մի շարք երկրներում, որտեղ սեռական դաստիարակության հետ կապված 10-10-ներ են իրականացվում, կրթական ծրագրեր, բրոշուրներ, այո, բայց դրանք, այն որ եվրոպական մի շարք երկրներում դրանք ընդունվել են, դա չի նշանակում, որ Հայաստանում էլ այդ նույն թեմաներն են ու նույն մեթոդներն են օգտագործվել, որովհետև մենք ունենք մեր առանձնահատկությունը, մենք պետք է առաջնորդվենք, մենք պետք է հաշվի նստենք այդ առանձնահատկության հետ և կազմենք մեր համար հարմար, մեզ համար ձեռնարկներ, գրկույկներ և վերապատրաստենք համապատասխան մասնագետներին։ Մենք ակտիվ համագործակցում ենք
եւ համագործակցության հուշագիր ենք ստորագրել այս տարի Շիրակի մարզպետարանի հետ եւ շատ կարեւոր համագործակցության հուշագիրը շատ կարեւոր եզրեպարունակում այն առումով որ ընտանիքի կանանց երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի մասնակիցների տոկունության գիտելիքների հզորացման ուղղված մենք գործունեություն ենք իրականացնելու, նրանց հետ ունենալու ենք խորհրդատվական աշխատանքներ, փոխգործակցության շրջանակներում իհարկե, ընդգծելով նաև իրենց հարուստ փորձը։ Խոսենք այն սենյակի մասին, որը նախապատրաստվել է հարցազրույց տալու համար, հա։ Ինչի մասին է խոսքը ընդհանուր առմամբ։ Պետք է լինի հոգեբան, իրավապահ մարմնի աշխատողներից մեկի հետ, հա, թե պետք է միայն հոգեբան աշխատի երեխայի հետ։ Այս տարի փետրվարի 14-ին հանդիսավոր բացումն եղավ Երևան քաղաքի կենտրոն ոստիկանության կենտրոնականի բաժնում։ Սա տարածաշրջանում առաջին պրոֆեսիոնալ սենյակն է հարցազրույց իրականացնելու, դժող կամ վկա երեխայի հարցազրույցի իրականացման կամ ինչպես միջազգային տերմինն է օգտագործվում լսման սենյակը։ Այն գեզելի հայելով է եւ ունի համապատասխան ձայնագրառման սարքավորումները, որոնք Արևամանուկ հիմնադրամի հիմնադիր Տեկին Արմինե Գմյուրի երկար տարիների ջանքերով ներդրվել է Հայաստանում, համագործակցություն է եղել Բիսե միջազգային կազմակերպության, ֆրանսիական կազմակերպության հետ, միջազգային կաթոլիկ երեխայի բյուրո կազմակերպության հետ, որը ծառայեցվելու է բռնության ենթարկված, հատկապես սեռական բռնության զոհ երեխաների եւ վկա երեխաների, որպես երկրորդային զոհ երեխաների հարցաքննության համար։ Այսինքն որպեսզի երեխան մեկ անգամ պատմի, այն երեխ... տեղի ունեցել իր։ Այո, երեխան լսվում է ընդամենը մեկ անգամ։ Իր համար կահավորված սենյակում համապատասխան տիկնիկներով, խաղալիքներով, սեղան աթոռ, այն կիսաթափանցիկ հայելի է որոշակի լուսավորության պայմաններում։ Երեխան չի տեսնում, որ այս կողմում իրեն տեսածայնագրառում են, բայց երեխան տեղյակ է, որ իր խոսքերը պետք է տեսածայնագրառվեն համապատասխան անձանց կողմից։ Տարբեր են երկրների մոդելները, տարբեր երկրներ, որոնք կիրառում են մեկ անգամ լսելու մոդելը, այսինքն մենք նաև դրան հաջորդիվ կիրառեցինք NICHD-ի արձանագրությունը, փորձեցինք ներդնել, ադապտացնել նոր փոփոխություններին քրեական դատավարության, դա նիշտ մոդելն է արձանագրությունը։ Մենք ազգային ժողովում մարտի 3-ին հանդիպում ունեցանք քրեական դատավարությունում դժող անչափահասների հարցակնության վկաների հարցակնության հեղինակ օրենսդրական փոփոխության հեղինակների հետ ու Նիկոլայ Բաղդասարյանն էր հեղինակներից մեկը։ Մի երկրում օրինակ դատավորն էլ ներկա գտնվում լսման սենյակից կողքի սենյակում, որը տեսածայնագրառում են իրականացնում, մյուս երկիրը օրինակ միայն հոգեբանն է անցկացնում լսումը, հարցազրույցը, մյուս վայրում, մյուս երկրում օրինակ սոցիալական աշխատողը, այսինքն տարբեր երկրներ տարբեր կերպ են կիրառում այդ մոդել։ Մեր երկրում փորձում ենք հասկանալ այն դրական միջինը, հա, էլի փորձենք հասկանալ, թե ով է իրականացնելու։ Մենք այդ ուղությամբ շարունակելու ենք մեր ցավալուն աշխատանքը նաև երեխաների պաշտպանության ցանցի հետ, որովհետև մենք պաշտպանության ցանցի անդամ կառույց ենք։
միևնույն ժամանակ մենք փորձում ենք նաև այլ պատգամավորների ներառել, ավելի ծավալուն քննարկում ունենալ, որովհետև խոսքը վերաբերում է շատ նուրբ հարցի, սա սովորական ուղղակի քաղաքացիական իրավական վեճին առնչվող դրույթի փոփոխություն չէ, որ ասենք լավ ցանկացած բայց ցանկացած մեկ երեխայի հարցում թերացումը դա լուրջ խնդիր է, դա ողբերգություն է, որովհետև մենք այդպիսի ողբերգություններ ունենում ենք, երբ որ երեխան մի քանի անգամ իր հետ կատարվածի մասին խոսում է ու ամեն անգամ ինքը վերազոհակցվում է։ Օրինակ 19 թվականին 51 դեպք ունենք Հայաստանում։ Ըստ վիճակագրության երեխաները հիմնականում ում կողմից են բնության ենթարկվում։ Իրավապանների հետ մենք ոստիկանության հետ աշխատում ենք երկու բաժինների հետ ակտիվ համագործակցությամբ ու հենց երկու բաժինների ջանքերով էլ մենք ու նրանց հետ ակտիվ համագործակցության շրջանակներում մենք բացահայտում ենք բռնության զոհ անձանց ու այդ թվում երեխաներին, փորձում ենք ժամանակին կանխարգելել երեխաների հանդեպ բռնությունները, հատկապես սեռական բռնությունները, չարաշահումները։ Ընդհանրապես ինչ է տեղի ունենում երեխաների հետ առավել շատ կոնտակտներ հաստատող անձիկ են, բռնություն գործադրող անձիկ, սեռական բռնության սուբյեկտները, այդպես իդավաբանական լեզվով, որովհետև նրանք ավելի հեշտ է երեխային վստահությունը վայելել ու երեխայի հետ կոնտակտ ունենալ։ Երեխան, քան երեխայի նկատմամբ կոպիտ բռնություն կործադրելով, ֆիզիկական բռնություն կործադրելով, նրա հետ կոնտակտ ունենալ, այսինքն երեխայի նկատմամբ չարաշահել, սեռական բռնություն կործադրել։ Նրանք ծնողներ են, այն անձիկ են, ովքեր ծնողների հետ սուկընկերներ են, այն անձիկ են, ովքեր շատ ելումուտ են անում տուն ու ամենավստահելի մարդիկ են, մարդիկ, ում մենք երբեք չենք կասկածի ու երբեք չենք հավատա, եթե երեխան ասի, որ իր նկատմամբ սեռական բռնության փորձ է կատարվել կամ բռնություն է եղել, այն փորձը, որ մենք ունեցել ենք սեռական բռնության ենթարկված երեխայի կամ ենթադրյալ բռնության ենթարկված երեխաների հետ կապված, երեխաները թեկուս ավելի մեծ տարիքում չեն հասկանում, 11-12 տարեկանում երեխան չի հասկանում իր հետ ինչ է կատարվել, հենց կենսաբանական ծնողի կողմից կամ ոչ կենսաբանական ծնողի, բայց ընտանիքում նա ով համարվում է ընտանիքի անդամ, երեխան չի կարող հասկանալ, ճանաչել իր նկատմամբ վատ վերաբերմունքը։ Իսկ երբ որ մենք կարողանանք այն ամենատարական գիտելիկը ու շատ նրբանկատ գտնվելով փոխանցել երեխային ու ծնողին հետ աշխատանք տանենք, դա կնպաստի երեխային ավելի հեշտությամբ հաղթահարելու այս խայտառակ անճանաչությունը, որը տիրում է Հայաստանում, որը որ ոչ ծնողներն են հասկանում, շատ ծնողներ չեն ճանաչում, որ իրենց ամուսինը կամ հենց իրենք չեն ինչ-որ սեռական բնույթի գործողություն են կատարել։ Ընդուպ այսինքն հոգեբանական խնդիրներ ունեն, որ նման իրավիճակ է ստեղծվում։ Նույնիսկ ծնողաբարման խնդիրների, նույնիսկ գիտեք, տեսեք, կոնվենցիան է քննադատվում, բայց եթե նույնիսկ այս կոնվենցիան չկա, շատ ծնողներ իրենց երեխաների մոտ սեռական բնույթի հայհոյանքներ են հնչեցնում, միտե դա սեռական բռնություն չէ, միտե դա երեխային ինֆորմացիա չի տրամադրում սեռական օրգանների, սեռական պրոցեսի վերաբերյալ, որովհետև հայհոյանքները, հայկական հայհոյանքները, որոնք հնչեցվում են, դրանք լայն իմաստով երեխաներին
սերական բնույթի ճանաչողություն են ապահովում, սերական կյանքի հետ կապված, այլասերված կյանքի հետ կապված ինֆորմացիաներ են փոխանցում, հարկ է դրա հետ կապված անհանգստություն ունենալ։ Նաև շատ կուզենայի իմ անհանգստությունը հայտնել, օրինակ Լանցարոտի կոնվենցիան, որը ասում է, որոշակի տարիք պետք է սահմանել, որ երեխաները սեռական կյանք չունեն, սեռական կոնտակտ չլինի երեխայի հետ, բայց մենք այսօր արդեն մի քանի տարի էլ Հայաստանում ունենք 16 տարեկան երեխաների ամուսնությունը, որը շատ մտահոգիչ է։ Հարկեր անդրադառնալ, հարկեր չընդունել այս օրենքը, որով այս փոփոխությունը, հոդվացի ներդրումը ընտանեկան օրենսդրությունում, որովհետև 16 տարեկանում ամուսնությունը աղջիկ երեխաների ամուսնությունը, որը նրանց ազատագրում է, գործունակ է ճանաչում, դրա չափանիշ չէ, ու ավելի լավ է մտահոգվել, որ 16 տարեկանում երեխաները, աղջիկ երեխաները ավելի լուրջ խնդիրներ կունենան սեռական հարաբերություն ունենալով, նույնիսկ եթե դա ընտանիքի կոնտեքստում է։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Կոնվենցիան վավերացվել է եւ մնում է սեքսոլոգների, հոգեբանների, մանկավարժների, այդ թվում ծնողներիս մասնակցությամբ ավելի ճիշտ կիրառվի օրենքը, որպեսզի չվնասի ոչ մի երեխայի։ Լավ մնացեք։